Ես խոսքը սողում եմ սիրելի երևանցիներին, քանի որ առհասարակ կոնկրետ ես և իմ ֆրակցիայի մնացած բոլոր անդամները հաշվետու ենք միայն երևանցիների առաջ. Սիրելի երևանցիներ, քննարկվում է Երևանի մի շարք փողոցների անվանակոչման հարցը, առաջարկվում է Ռուբեն Հովսեփյանի, Պերճ Զեյթունցյանի, Ղուկաս Սիրունյանի, Աղասի Այվազյանի անուններով փողոցներ ունենալ։ Մենք որպես մտավորականներ, Մայր Հայաստան Դաշինքի ավականու անդամներս մեծ հարգանք ենք տածում վերոհիշյալ գրողների հանդեպ։ Սակայն համոզված ենք, որ Եռաբլուր հասնող փողոցները Շահումյանի 6-րդ փողոցի նրբանցքով ու փակուղով և Շահումյանի 5-րդ փողոցը պետք է կրեն Հայաստանի և Արցախի համար մահ իմացյալ ընդունած տղաների անունները։ Բոլորս էլ հասկանում ենք, որ ԿՊԿ-ի մաս կազմող քաղաքային իշխանությունը, որը ոստիկանական պատով ու ձևական է միայն Եռաբլուր այցելում ու որի շնորհիվ ևս 3 անգամ շատացել է Եռաբլուր հերոսների շիրիմները, հաճո՞ չէ նաև նրան հարակից փողոցները հերոսների անուններով կոչել, քանզի դա իրենց ամեն գնով խաղաղության գնալու որոշմանը դեմ քայլ է ու իրենց եղբայր թուրքերին ոչ հաճո։ Սակայն դա ժողովրդի կամքն է, բազում երևանցիների մեզ փոխանցած կամքը, այսօր մենք պարտավոր ենք կատարել ու փոխանցել ձեզ, այն է, Երևանի բոլոր օտարանուն և անանուն փողոցները անվանակոչել հանուն մեր հայրենիքի զոհված տղաների անուններով, որոնք հանուն ոչնչի չեն զոհվել, մեր հայրենիքը ոչինչ չէ, իսկ այդ ասողներն են ոչինչ, իսկ Եռաբլուր հասնող վերոհիշյալ փողոցներից մեկը կոչել Ռոբերտ Աբաջյանի անունով, այո, այդ այն հերոսն է, հիշեցնեմ ԿՊԿ-ին, որի կեղծ պապին հանել էիք հարթակ, խաբելով ժողովրդին ու հասել իշխանության։ Երկրորդ փողոցը Քյարամ Սլոյանի անունով կոչել խոնարհումս եղբայր Եզդի ժողովրդների, որը բոլոր պատերազմների ժամանակ անդավաճան մեզ հետ էր։ Այսօրվա իշխանության վարած քաղաքականության շնորհիվ մեր հայրենիքի սահմանները կտրուկ կրճատվում են օր-օրի, իսկ Եռաբլուրում հանգչող տղաների քանակը աճում է։ Այսօր չունենք Արցախ, ու վտանգված է նաև Հայաստանի ապագան, ու դրա միակ և պատասխանատուն և մեղավորը այժմ արդեն ժողովրդի մեծամասնության համոզմամբ ևս ԿՊԿ-ն է։ Իսկ ինչ վերաբերվում է մեր հարգարժան գրողների անուններով փողոցներ ունենալով, կարծում եմ անհրաժեշտ է, բայց այլ վայրերում։ Ու թեև 50+1 չեք ստացել, բայց քանի որ դեռ քաղաքապետի աթոռին եք, պարտավոր եք ժողովրդի կամքը կատարելու։